Ոսկե պարտիները ազանգում են, որ Երևանից իրենք չեն կարողանում իրենց եկեղեցի գնալ, իրենք ասում են, որ կարծես արդեն հոգեբանորեն տրամադրում են, որ ոսկե պարի այդ հատվածը այլևս հայկական չի։ Այս մասով ինչ կասեք։ Շատ ցավով եմ նշում, բայց ձեռագիրը, որը իշխանությունը կիրառում է նաև Տավուշի դեպքում, սա կիրառել է Սյունիքի դեպքում, սա կիրառել է Գեղարքունիքի դեպքում, սա կիրառել է հատկապես Սավենեն գտված Արցախի դեպքում եւ նույնը այսօր մենք տեսնում ենք Տավուշում։ Ես մի բան եմ ուզում արձանագրեմ, մենք բոլորս պետքա գիտակցենք, որոնե այն մարդիկ, ովքեր մինչեւ այս պահը դեռևս հստակ չեն հասկանում կամ գիտակցում, որ գլխավոր պայքարը Երևանում է, գլխավոր պայքարը կառավարության շենքի դիմաց է, գլխավոր պայքարը դա Նիկոլ Փաշինյանի դեմ է, որովհետեւ առանձին տեղային բնույթի գործողությունները մարտավարական տեսանկյունից ինչ որ պահերի կարող են իրենց հաջողություն ունենալ, բայց ընդհանուր պայքարում բնականաբար այդ ամենը պետք է լինի հստակ դիրախավորված, հստակ պետք է լինի հասարակական, իսկ այսօրվա եղած բոլոր խնդիրները, այդ թվում անվտանգային խնդիրների հիմքում, դա Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության գոյությունն է, առանց որի հեռացման, առանց այդ քաղաքական իրավիճակի փոփոխության որևէ ուղղության եւ որևէ ոլորտում որևէ հաջողություն չի լինի։